Առավոտ լուսո մի վարժ տիրացու հայացքը առած աղոթարանին երգ էր մրմնջում, Տեր ողորմյա էր տիրացուն կարդում, փրկյա մեզ չարից, Սևավոր մարդիկ տարիքներն անհայտ իրենց գլխարկները ձեռքերում բռնած, ծունկի էին իջնում ձայնակցում էին փրկյա մեզ չարից, Ծունկի էր իջել դիաշարքի մեջ մի դալուկ աղջիկ, Աղաց մանչուկի մազերն էր շոյում ու լուռ հեկեկում, Զույգ կրակոցներ դեպի երկնքին արին դիվահար, Վախից ցամաքեց սրտերը մարդկանց, աղոթքը լռեց, Չորս կողմից մարդիկ վազեցին տեսան մենակ Սաքոյին, Ծոեդի ինչ եղավ, ընչի կրակիր, Աստծուն կրակի, մռնչաց Սաքոն, օջախս մարեց, մենակ մնացի, Եվ արցունքների հեղեղը թափվեց նրանց աչքերից բոլորի, Ում աչքերը, որ արցունք չէր տեսել արցունքով լցվեց հույզերով ու մղկտանքով, Եվ ողջ քաղաքի, ամեն շենի մոտ, ամեն փողոցում, լաց էր վայնասուն, Ու աղերսանքի արցունք էր թափվում, արցունքի ծով էր քաղաքը դառնում, Այստեղ այնտեղ լալիս էին մայր ու մանուկ, Մեկը ցավից, մեկն իր խեղճի կեղեքումից, Մեկը հույսից հուսահատված, ամեն մեկը հարազատին նոր կորցրած, Լալիս էին իրար գրկած և անծանոթ և ծանոթներ և օտարներ, Իրար գտած հույզի ծովում խառնված իրար, Ձեռքերն էին վեր բարձրացնում և աղաչում Տեր Աստծուն, տուր փրկություն, Մեր հանճարներից մեկը շատ ցասկոտ Շիրազանունով, Դանթեին էր նա տանում դեռ զոր Եղեռնը տեսնի, Վարպետ, տես հիմա, վերևից նայիր քո աղ ու հացին, Տես թե ինչպես է դժոխքը լինում Դանթեականի, Սևակին կանչիր թող նա էլ տեսնի, Ինչպես է լռել զանգակատունը, Կոմիտասները երգում են պարում դժոխք քաղաքում, Շրջան են կազմել, բռնել, թռնում են Գյումրվա պարը, Եկան, գնացին ու չմոռացան, Պիտակ էլ դրին բոլորի հոգում անվերջ ծխացող աղետի գոտի, Երեկոն անսիրտ նորից ու նորից կրակի շուրջը բոլորեց մարդկանց, Քաղաքը նորից հերթական անգամ ճռռալով ցնցվեց, Մեկը բարկացավ, ճռռասկը ճռռա, հերդ էլ անիծած, Էլ ես քաղաքում բան կա բլելու, Մենակ դու սա գետինը պատռի, մեզի ներս առնի, Ցավից պրծնենք, էս ինչ զուլում է, Երկու փրկիչներ փլատակների տակին մնացին, Երբ մոր ու աղջկա ուզում էին հանել դժոխքի հորից, Մեծերից մեկը զգուշացրեց, ցնցումը միշտ կա, Ծածկը անընդհատ իջնում է, նստում, Երկու տաքարյուն մեզ նման տղերք մտան ու չելան, Բախտն էր այդպիսին, Ընկերներով մեզ մոռացած հարյուրավոր մարդկանց կյանքեր մենք փրկեցինք, Ճիշտ ենք արել, սխալ գործել, ժամանակը մեծ դատավոր, Եվ գիտեք ինչ, կյանքը նաև ցույց է տալիս, Որ այն մարդը, որ օգտվեց դժբախտության հանգամանքից ու թալանից, Նվաստացավ ոսկու փայլից, Եվ այն մարդը, որ օգտվեց քաոսային հանգամանքից, Աղետյալի բաժին հացը ձեռքից խլեց, Ձեռքից հանեց ապարանջան ու մատանի, Աստծո կողմից նա կգտնի իր պատիժը, Աստված վերից փորձություն է մեկ-մեկ սարքում, Ու հետո էլ լուռ հետևում, թե ինչպես են իրեն պահում, Այդ նույն մարդիկ, փորձությունը թե որ անցար, պատվով կապրես, Թե որ չանցար, վայն եկել է ու քեզ տարել, Փորձությունը թե որ անցնես դու պարզերես, Թե չես գռփել ու թալանել, Չես սպանել ու շնացել, Արյուն հացը մերձավորից չես կերցրել, Դե ուրեմն չես պղծվել, Իսկ եթե ոչ, թույլ ես տվել դու մեծ սխալ, Բումերանգի մեծ հարվածը երկրաշարժի ալիքի պես Շատ հուժկու է զոհին խփում ու կործանում,
Եկավ Գյումրի թախիծով լի հռչակավոր մեծ երգիչը, Աստվածատուր Ազնավուրը, տեսավ դժոխքն ու զարմացավ, նայեց, լացեց և կուչ եկավ սրտի ցավից, և իր հոգով մոմեր վառեց 7 վերք վանքում ու հեկեկաց, խաչակնքեց ու կարոտով մխիթարեց հող հայրենին, ինչ մաքրությամբ և ինչ սիրով Աստծո պես եկավ հասավ Մայր Թերեզան սիրակարոտ, մայրական ջերմ սուրբ ձեռքերով ողջագուրվեց որբուկներին և ձեռքերով, նուրբ ձեռքերով հանեց նրանց սև դժոխքից, հույս ու արև լցրեց գութով մեր աղետյալ քաղաքի մեջ, որ մեր Գյումրին նորից ծաղկի ու շենանա։ Աշխարհաշեն, աշխարհազոր ամենաջերմ հոգով եկան մարդիկ հող հայրենին ջերմացնելու, իրենց սրտի, իրենց հոգու բարությունով դարձան անկեղծ մեր վերքերին սպեղանի, աչքերը լի արցունքներով մեր վիրավոր հոգիները փարատեցին իրենց խոսքով, գործով իրենց, ու հառնի պիտի մոխիրի միջից մեր քաղաք Գյումրին, Շիրակում ծնված այդ հողի մարդը պիտ մխիթարվի, զմրուխտե ափեր, կանաչ ճանապարհն պիտի տեսնի, իր ծիր հանճարը աղավնու նման, բարին պիտ սփռի աշխարհի վրա, հայոց աշխարհի։ Հայոց աշխարհի դժվար բուժելի այս վերքի տեղը դառնալու է մի սրբատեղի, մեր անհնարին վիճակն է ծնում միայն նոր հնար, և այդ հնարով բյուր վշտոտ սրտեր պիտի միանան ու բոցավառվեն, այդ բոցի վրա պիտի տաքանան ու ապաքինվեն արտասված մարդիկ, որբ ու անտուններ բնավեր դարձած, վշտից խենթացած պիտ վերադառնան իրենց հայրենին ու պիտի հառնի ծուխ ու օջախի ու նոր ասպետներ կգան լույս աշխարհ ու կգրավեն Օլիմպոսը ծեր։ Արհեստների ու արվեստների ոսկե քաղաքը կծաղկի նորից զիլ զրնգոցով, կլսվի նորից մուրճի թխկոցը զիլ զրնգոցով, կանցնեն ձիերը ֆայտոնալիքի զիլ զրնգոցով, նորից կլսվի մարդկանց ծիծաղը, Պոլոզ Մուկուչի, Ծիտրուալեքի անեկդոտները կպատնեն նորից զիլ զրնգոցով, 7 վերք վանքի զանգակները կղողանջեն յուրաքանչյուր այգաբացի, ահել ու ջահել նորից կմտնեն մեր սուրբ վանքը, որ վառեն մոմեր հիշատակածը իրենց զոհերի։ Այս հողը միշտ էլ շիվեր է տվել ու զարմացրել ամբողջ աշխարհին իրենց հանճարով, ոսկե ձեռքերով մեծ վարպետների, դյուցազուններով, երգահաններով, իրենց աղ հացով և իր չընկճվող մարդկային ոգով։ Այս հանճարացին սուրբ հողը նորից առատ բերք կտա, Շիրակացու, մեծ վարպետի և Շիրազի Գյումրին նորից խոյանքներով վեր կառնի իր ճոխությամբ։ Եվ կանչ եղավ, նորից ծնվեց հանճարացին դաշտը Շիրակ, հանճարացին դաշտը Շիրակ, դաշտը միակ, պիտի ծաղկի վարպետների պինդ ձեռքերով, և լույս պիտի լինի, լույսն Աստծո ամեն մի տան հավերժական, Գյումրին նորից պիտի խոսի հավերժաբար, հավերժի հետ, հավերժական։